Երթևեկել պարտադիր ձմեռային անվատողերով և խիստ անհրաժեշտության դեպքում նախորդային եղանակային պայմաններից ելնելով այսպիսի հորդորներով հանդես են եկել ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամն ու Շիրակի մարզպետի աշխատակազմը։ Երևան, Գյումրի 113 կիլոմետր։ Շիրակի մարզում, ինչպես նշում է Շիրակի մարզպետի աշխատակազմի քաղաքաշինության, հողաշինության և ենթակառուցվածքների կառավարման վարչության պետ Խաչատուր Խնձրտյանը, սաստիկ ձյան և բուքի պատճառով եղել են դժվար անցանելի ճանապարհներ, տեղ-տեղ ձյան շերտի հաստությունը հասել է 10-15 սանտիմետրի։ Աստիկի քաղաքաշրջանում հատվածներ կա, որ ձյան շերտի հաստությունը 10 սանտիմետրից ավել է եղել։ Լանջիկի հատվածում անի հիմնականում ջան կասվել է միայն Գյումրի Արմավիր ճանապարհ հատվածի բնակավայրերում, մնացած բոլոր հատվածներում ծուն ամբողջությամբ, որ 10-15 սանտիմետր եղել։ Որոշ հատվածներում ցանշերտի հաստությունը հասել է 10-15 սանտիմետր, որոշ ճանապարհների հիմնականում մեր ճանապարհների խոցելի մասերում գետնաբուկեր և տեսանելությամբ որոշ հատվածներում նաև խնդիրներ կային, սակայն ճանապարհների սպասարկող ընկերությունների կողմից ճանապարհները մաքրվել, բերվել են բավարար մակարդակի երթևեկության համար։ Այս պահին ճանապարհները սպասարկող ընկերությունների կողմից կատարվում են երթևեկելի հատվածների ձյան մաքրման և աղու ավազով մշակման աշխատանքներ։ Այս պահին արդեն իսկ մոտ 9 միավոր տեխնիկա աշխատում, հիմնականում ծնամաքրիչ և աղու ավազով մշակող տեխնիկաներ են։ Ճանապարհները արդեն իսկ ամբողջությամբ որոշ հատվածներում նաև ասֆալտային մերկասարույցը վերացվել է, դժվար անցանելի հատվածներ եղել են, բայց այս պայմանությամբ ամբողջ բոլոր ճանապարհ հատվածները մաքրվել են, երթևեկելի հատվածները ցանշերտից իրականացվում է այս պայմանով ավազով մշակման և կլայնացման աշխատանքներ։ Բոլոր ճանապարհներին է աղու ավազով մշակման։ Այո, հիմնականում բոլոր, քանի որ տարածաշրջանի բոլոր հատվածներում ծունը ամբողջությամբ եղել է։ Եվ Աշոսքում, եւ Ամասիայում, Ախուրյանում, Անիում, Աստիկում բոլոր 5 տարածաշրջաններում էլ ծունը եղել է։ Պարզապես որոշ հատվածներում մինչև 10 սանտիմետր, որոշ մինչև 15 սանտիմետր։ Մինչև օրվա վերջ նախատեսվում է մարզում բոլոր ճանապարհները բերել բավարար երթևեկելի մակարդակի։ Աստղիկ Խաչատրյան, Հայկ Կապրելյան, այսօր։Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Կանադայի խորհրդարանական պատվիրակությանը սենատոր Լեո Հուսակոսի գլխավորությամբ։ Վարչապետը կարևորել է Հայաստանի և Կանադայի միջև տարբեր ուղղություններով համագործակցության զարգացումը և հավելել, որ երկկողմ հարաբերությունները վերջին շրջանում կրում են դինամիկ բնույթ։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է Կանադայի աջակցությունը Հայաստանի կառավարությանը ժողովրդավարական բարեփոխումների իրականացման գործում։ Միաժամանակ Նիկոլ Փաշինյանը շեշտել է Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական առաքելության կազմում ներգրավվելու կանադական կողմի որոշման կարևորությունը։ Կանադայի խորհրդարանական պատվիրակության անդամներն իրենց մտահոգությունն են հայտնել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված էթնիկ զտման քաղաքականության հետևանքով ստեղծված իրավիճակի կապակցությամբ։ Այս համատեքստում անդրադարձ է կատարվել 100 հազարից ավելի բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրներին, ինչպես նաև դրանց հաղթահարման ուղղությամբ Հայաստանի կառավարության կողմից իրականացվող քայլերին։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Նոյեմբերի 21-ին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Կանադայի Սենատի անդամ Լեո Հուսակոսին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Կանադայի միջև քաղաքական երկխոսության օրակարգին առնչվող հարցեր։ Երկուստեք ընդգծվել է երկկողմ փոխգործակցության հետագա ընդլայնման ուղղությամբ շարունակական ջանքերի գործադրման կարևորությունը, հաշվի առնելով առկա բարեկամական ու արժեքահեն կապերը և ի աջակցություն Հայաստանի կողմից ընտրված ժողովրդավարական ուղու։ Հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել նաև Հարավային Կովկասում և դրա շուրջ ձևավորված անվտանգային իրավիճակի վերաբերյալ։ Արարատ Միրզոյանն անդրադարձել է տարածաշրջանում կայունության հաստատման Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ներդրվող ջանքերին, առկա մարտահրավերներին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի փաստացի էթնիկ զտման հետևանքով բռնի տեղահանված հայերի կարիքների և իրավունքների հասցեագրման ուղղությամբ Հայաստանի կառավարության կողմից իրականացվող քայլերին։
Հայաստանում նախատեսվում է, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված թոշակառուները հոկտեմբեր, նոեմբեր և դեկտեմբեր ամիսների կենսաթոշակը կկարողանան միասին ստանալ դեկտեմբերին։ Այս մասին ասել է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը ազգային ժողովի նիստում պետական կենսաթոշակների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին ու կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթիկ քննարկման ժամանակ։ Հոկտեմբերի 26-ին կառավարության առանձին որոշմամբ, գիտեք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին տվեց հատուկ պաշտպանության կարգավիճակ, համաձայն որի արդեն իսկ գոյություն ունեցող, ես նշեցի այդ օրենքի կետը, անկախ նրանից, ուրեմն, երբ որ դու ստանում ես, ուրեմն, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, գրեթե հավասարեցվում է փախստականի քո կարգավիճակը, որը նշանակում է, որ դու արդեն իսկ ունես կենսաթոշակի նպաստների իրավունք։ Սա նշանակում է, որ մեր հայրենակիցները, անկախ նրանից կդիմեն քաղաքացիության, թե չեն դիմի քաղաքացիության, շարունակելով մնալ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակում, կշարունակեն ստանալ կենսաթոշակ, նպաստներ եւ այլն։ Եվ մեր խնդիրը այս ուրեմն օրենքները, որ մենք ներկայացրել ենք, այդ լիազորությունները ստանանք, որպեսզի կարողանանք մեր հայրենակիցներին նաեւ որոշակի նոր մեխանիզմներ ներդնելով, օրինակ խոսվեց առցանց դիմումների ընդունման հարթակի մասին, կարողանանք նրանք, որոնք արդեն իսկ ունեցել են Լեռնային Ղարաբաղում կենսաթոշակի նպաստի իրավունք, արդեն այսպես ինքնաշխատ տարբերակով մենք այդ բազաները կվերցնենք եւ նրանք կշարունակեն ստանալ։ Իսկ նրանք, որոնք որ օրինակ տեղահանումից հետո են ստանալու իրավունք կենսաթոշակի, արդեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության պայմաններին բավարարելու դեպքում մոտենան Հայաստանի Հանրապետության տարածքում գործող 49 միասնական սոցիալական տարածքային կենտրոններ, կդիմեն դիմում, համապատասխան ընթացակարգերով կանցնեն այն ընթացակարգերով, ինչը որ տարածվում է նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա։ Աշխատանքների հաշվետվողականությունը և թափանցիկությունն այն կարևոր անկյունաքարերն են, որոնց վրա իրականացվում են համատեղ ծրագրեր։ Խորհրդանական աջակցություն իրականացնող գործընկերների համակարգող հերթական հանդիպմանը նշել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Դավիթ Առաքելյանը։ Այս տարի ևս ունեցել ենք համագործակցության սիներգիայի օրինակներ, երբ մի նախագծի շուրջ աշխատել են մի քանի միջազգային կազմակերպություններ։ Այս փորձը օրինակելի է մեզ համար և արժանի բարձր գնահատականի։ Փորձ, որը վստահ եմ կլինի շարունակական և կընդգրկի տարբեր բնագավառներ։ Համագործակցության նպատակն է զարգացնել և հզորացնել աշխատակազմի աշխատակիցների կարողությունները, ուսումնասիրելով համաշխարային լավագույն փորձը, տեղայնացնել այն հաշվի առնելով թե Հայաստանի օրենսդրությունը, թե աշխատանքային և մարդկային առանձնահատկությունները։ Դավիթ Առաքելյանը կարևորել է աշխատանքային համագործակցության յուրահատուկ հարթակի ստեղծումը, այդ թվում հասարակական կազմակերպությունների հետ։ Մեզ համար կարևոր է հետևել կանադական խորհրդարանական կենտրոնի աշխատանքներին։ Դա մի հասարակական կազմակերպություն է, որը արդեն մի քանի տարի ակտիվ գործունեությունը ծավալում Հայաստանում։ Մենք պետք է հասկանանք, թե ինչպես կարող է Կանադան աջակցել Հայաստանում ժողովրդավարության ամրապնդմանը, քննարկելով համագործակցության և աջակցության երկրորդ փուլի գաղափարը։ Սա կարևոր հարթակ է, որտեղ բոլոր գործընկերները կիսվում են տեղեկատվությամբ, սովորում միմյանցից, ինչպես նաև պլանավորում ապակա ծրագրերի իրագործումը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, համագործակցելով Շվեդիայի կառավարության, Միացյալ Թագավորության կառավարության հետ, գրեթե 4 տարի աշխատում է Հայաստանի խորհրդարանի հետ, և մենք այսօր տեսնում ենք արձանագրված ձեռքբերումներն ու կատարված աշխատանքների արդյունքները։ Այսօրվա հանդիպումը նույնպես մեծ ձեռքբերում էր։ Մեզ համար շատ կարևոր է, որ միջազգային գործընկերները համակարգված աշխատեն։ Գործընկերների հետ համատեղ իրականացրած աշխատանքները ներկայացրել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Հեղինե Խաչիկյանը։ Նրա գնահատմամբ արդյունքային ցուցանիշների տեսանկյունից բավականին լուրջ ձեռքբերումներ են գրանցվել։ Շեշտադրեցինք այն աշխատանքները և այն ծրագրերը, որոնք որ նախատեսում ենք իրականացնել 2024 թվականին, ինչպես նաև այն թիրախները, այն անկյունաքարային թիրախները, որոնք որ ցանկանում ենք միջազգային գործընկերների հետ համատեղ ունենալ, հատկապես շեշտադրելով երիտասարդների և քաղաքացիների ներգրավում ազգային ժողովի գործունեությանը, ստեղծել ավելի ներառական, ավելի թափանցիկ ազգային ժողով։ Մենք պատրաստ ենք հյուրընկալելու նաև ինքներս այլ երկրների խորհրդարանների աշխատակազմներին, որպեսզի ցույց տանք այն հաջողությունները, այն ձեռքբերումները, որոնք որ մենք արդեն ունենք։
Կատարված տպավորիչ աշխատանքներին է անդրադարձել Հայաստանում միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նաթիա Նացվիլիշվինին, ընդգծելով տարբեր ծրագրերի շուրջ առկա ներքին համագործակցությունն ու համակարգումը. Կա դինամիկա, կա ոգի համակարգված ջանքեր։ Ունենք շատ հավակնոտ ծրագրեր, երբ խոսքն արդյունավետ թափանցիկ պրոֆեսիոնալ օրենսդրական մարմին ունենալու մասին է, որպես Հայաստանի ժողովրդավարության բաղկացուցիչ մաս։ Ժամանակ եւ համատեղ ջանքեր են պահանջվում այս ուղիով գնալու համար։ Հայաստանի խորհրդանը պատրաստ է նոր համագործակցության և իրատեսական ծրագրերի իրականացմանը, փաստել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Դավիթ Առաքելյանը։ The Washington Post-ի փոխանցմամբ Իսրայելն ու Համաս խմբավորումը մոտ են ԱՄՆ միջնորդությամբ համաձայնության ձեռքբերմանը, ըստ որի Պաղեստինյան կողմը ազատ կարձակի մի քանի տասնյակ պատանդների փոխարենը Գազայում կհաստատվի հնգորիա զինադադար, ինչը թույլ կտա զգալիորեն մեծացնել հումանիտար օգնության տեղափոխումը շրջան։ Հիշեցնենք, որ ԱՄՆ կառավարությունը Համասը ճանաչել է ահաբեկչական կազմակերպություն։ Դեռևս չկա վերջնական համաձայնություն, կարծում եմ վաղ է եզրակացնել, թե համաձայնության ձեռքբերումն անխուսափելի է հաշվի առնել, որ նախկինում ևս մոտ էինք համաձայնությանը։ Չեմ անդրադառնա այն կարևոր կետերին, որոնց շուրջ բանակցում ենք, դրանք հրապարակային չեն, բայց շատ կարևոր են։ Կողմերը որոշակի առաջընթաց են գրանցել, հուսանք, բանակցությունները շուտով կավարտվեն, որպեսզի մարդիկ վերջապես կարողանան տուն վերադառնալ։ Մինչ այդ Իսրայելի բանակը շարունակում է իր գործողությունները Գազայում, որոնք հաջորդեցին հոկտեմբերի 7-ին հրեական պետության դեմ Համասի իրականացրած արյունալի գրոհին, ինչի հետևանքով սպանվեցին 1400 իսրայելցիներ, պատան տարվեցին մոտ 240-ը։ Հուսով ենք, որ առաջիկա օրերին կարող ենք զգալի թվով պատանդների ազատ արձակել։ Չեմ ուզում խորանալ բանակցությունների մեջ, դրանք շատ զգայուն են։ Որքան քիչ խորանանք, այնքան մեծ կլինի համաձայնության հասնելու հավանականությունը, բայց շատ լուրջ ջանքեր են գործադրվում և հուսով եմ, կկարողանանք առաջիկա օրերին հասնել համաձայնության։ Պաղեստինի առողջապահության նախարարության փոխանցմամբ հոկտեմբերի 7-ից ի վեր իսրայելական ռազմուժի գրոհների հետևանքով զոհվել է ավելի քան 12,000 պաղեստինցի, մեծ մասը խաղաղ բնակիչներ։ Պաղեստինցի փախստականների օգնության ցուցաբերման և աշխատանքի կազմակերպման ՄԱԿ-ի գործակալության գնահատմամբ մոտ 900,000 պաղեստինցի տեղահանվածներ այժմ Գազայի տարբեր մասերում տեղակայված են կազմակերպության ճամբարներում, և այդ թիվը 6 անգամ գերազանցում է թույլատրված սահմանաչափը։ Տեղահանվածներից շատերը մտահոգ են ապագայում, ինչպես են հոգալու իրենց ընտանիքների կարիքները, ավելի շատ մարդկանց է մտահոգում անորոշությունը, որտեղ են ապրելու, կրթելու իրենց երեխաներին, ինչ է նրանց սպասում ապագայում, սրանք կարևոր հարցեր են, որոնք հուզում են Գազայի բնակիչներին։ Իսրայելի և Համասի միջև հակամարտության արդեն 6-րդ շաբաթն է, և մարդասիրական օգնության միայն մի մասն է հասել պաղեստինցի խաղաղ բնակիչներին, որոնք կողմերի փոխադարձ կրակի տակ են, նրանց համար հրադադարը կյանքի և մահվան հարց է։ Վաշինգտոնը պատրաստ է նպաստել Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններին, լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը։ Մեթյու Միլերը միաժամանակ ողջունել է կարգավորման ուղղված այլ երկրների ջանքերը։ Մենք շարունակում ենք ներգրավել երկու երկրների ղեկավարությանը և աջակցում ենք արժանապատիվ ու տևական խաղաղության հաստատմանը։ Այս գործընթացում բոլորի իրավունքները պետք է հարգվեն։ Կարևոր է, որ Հայաստանն ու Ադրբեջանը ուղիղ քննարկումներ անցկացնեն և լուծեն արկախնդիրները, հասնեն երկարաժամկետ համաձայնության։ Լրագրողը հարցրել է Մեթյու Միլերին, ինչ հանդիպում պետք է տեղի ունենար հայկական և ադրբեջանական կողմերի միջև 3 Վաշինգտոնում, որից Բաքուն օրերս հրաժարվեց։ «Չեմ պատրաստվում անդրադառնալ այդ հարցին», ասել է պետքարտուղարության ներկայացուցիչը։ Ավելի վաղ ադրբեջանական կողմը հայտարարել էր, որ հրաժարվում է նոեմբերի 20-ին Վաշինգտոնում արտգործնախարարների մակարդակով հայ-ադրբեջանական հանդիպումից, պնդելով, թե Վաշինգտոնյան ձևաչափն այլևս անընդունելի է Բաքվի համար։ Ադրբեջանական կողմը մեղադրել է Միացյալ Նահանգներին կողմնակալ մոտեցման համար։ Ֆրանսիան խախտում է կայունությունը ոչ միայն իր նախկին և ներկա գաղութներում, այլև հարավային Կովկասում։ Ապագաղութացում, կանանցներ ուժի զարգացում միջազգային համաժողովի մասնակիցներին ուղված ելույթում հայտարարել է Իլհամ Ալիևը։ Ադրբեջանի նախագահի ձևակերպմամբ Հայաստանին զինելով Փարիզը ռազմատենչ քաղաքականություն է վարում և հող նախապատրաստում տարածաշրջանում նոր պատերազմների համար։ Նա նաև հայտարարել է, թե Ֆրանսիան արևմտյան կազմակերպությունների միջոցով փորձում է ճնշում գործադրել տարբեր պետությունների վրա։ Ալիևը հերթական անգամ մեղադրել է Փարիզին կողմնակալ և ոչ օբյեկտիվ քաղաքականության համար։ Ադրբեջանի նախագահը կոչ արել Փարիզին հայտարարություններ չանել այլ երկրներում Ալիևի ձևակերպմամբ մտածածին էթնիկ զտումների մասին։
Տարածաշրջանում նոր իրողություններ են ձևավորվել, դրանց ֆոնին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման համար խոչընդոտներ չենք տեսնում, հայտարարել է Հիքմետ Հաջիևը։ Բանակցությունները բազմիցս խաթարած Ադրբեջանի նախագահի օգնականը կոչ արել Հայաստանին նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Հայաստանից հստակ քայլեր ու գաղափարներ են ակնկալում, հայկական կողմը դեռևս տարածաշրջանից դուրս է նայում, երբ խոսքը խաղաղության պայմանագրին է վերաբերում։ Երրորդ կողմերի օրակարգն առաջ քաշելու փոխարեն հարկավոր է առաջ տանել խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցությունները, ասել է Հաջիևը։ Նրա խոսքով խաղաղության արմատները տարածաշրջանում են, այլ ոչ Վաշինգտոնում, Բրյուսելում եւ Փարիզում։ Հաջիևն անդրադարձել է հայկական կողմի ներկայացրած խաղաղության խաչմերուկ նախագծին, նա ուտոպիա է անվանել այդ նախաձեռնությունը։ Վերջին 3 տարվա ընթացքում մենք բանակցել ենք, բայց արդյունք չի եղել։ Ադրբեջանն էլ պլան B ուներ՝ Իրանի տարածքով տրանսպորտային կապերի հաստատումը։ Մյուս կողմից շարունակվում է Կարսիկ-Դիր երկաթուղու կառուցման հարցում Թուրքիայի հետ գործակցությունը։ Այսպիսով մեր տարածաշրջանի շուրջ օղակաձև երկաթուղային գիծ կկառուցվի, հավելել է Ադրբեջանի նախագահի օգնականը։ Հաջիևը հավելել է, որ Ադրբեջան-Հայաստան կարգավորումից է բխում նաև Թուրքիա-Հայաստան կարգավորումը։ Թուրքիայի նախագահը կոչ է արել Երևանին հնարավորինս շուտ խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Եվս մեկ անգամ հորդորում եմ Հայաստանին սեղմել մեր ադրբեջանցի եղբայրների մեկնած բարեկամության ձեռքը։ Ըստ թուրքական լրատվամիջոցների կառավարության նիստից հետո ժողովրդին ուղված ելույթում ասել է Ռեջեփ Էրդողանը։ Նրա ձևակերպմամբ Ղարաբաղյան հակամարտության կարգավորմամբ տարածաշրջանում նոր դարաշրջան է սկսվել, սակայն Էրդողանի խոսքով արևմուտքում որոշ ուժեր չեն ցանկանում համակերպվել դրա հետ։ Հայաստանի ժողովուրդը եւ նրա ղեկավարությունը պետք է անվտանգություն փնտրեն ոչ թե որ կիլոմետրեր հեռու, այլ խաղաղության եւ հարևանների հետ գործակցության մեջ։ Արևմտյան երկրների ուղարկած ոչ մի զենք ու զինամթերք կայուն խաղաղության եւ անվտանգության միջավայր չեն ապահովի, հավելել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահը պատրաստակամություն է հայտնել աջակցել խաղաղության գործընթացին։ Միացյալ Նահանգների հարկատուների գումարները չպետք է ուղղվեն Ադրբեջանին, մի երկրի, որը տարածաշրջան անկայունություն է բերել, X-ի միկրոբլոգում գրել է Միացյալ Նահանգների սենատի փոքր բիզնեսի հարցերով հանձնաժողովի նախագահը։ Ուստի սենատի իմ գործընկերների հետ համատեղ ընդունեցինք Հայաստանի պաշտպանության ակտը, կոչ եմ անում ներկայացուցիչների պալատին անել նույնը, նշել է Մարկո Ռուբիոն։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների սենատն ընդունել էր Հայաստանի պաշտպանության ակտ 2023 օրինագիծը։ Փաստաթղթի վերջնական հաստատման դեպքում Միացյալ Նահանգների նախագահն այլևս չի կարողանա շրջանցել ազատ աջակցության ակտի 907-րդ բաժինը, այսինքն Ադրբեջանին ռազմական աջակցությունը հնարավոր չի լինի։ Որպեսզի նախագիծ նորենքի ուժ ստանա, այն դեռ պետք է հաստատեն Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատը եւ նախագահը։ Անկախության հռչակումից հետո առաջին անգամ Մեղրու տարածաշրջանում նոյեմբերի 17-ից 18-ին տեղի ունեցան Արևիկ պատմամշակութային ժառանգություն եւ միջմշակութային կապեր թեմայով միջազգային դիտաժողով եւ աշխատաժողով։ Քաղաքական տեսանկյունից վերջին տարիներին լուրջ հետաքրքրություն ներկայացնող Մեղրին նաև չբացահայտված հարուստ պատմամշակութային ժառանգություն ունի։ Այս դիտաժողովը նպաստեց հենց այն պատմական հարստության բացահայտմանը, որը պարփակված է Մեղրիում, անհասանելի է Մեղրիից դուրս սահմաններին, եւ առավել քան երբևիցե կարեւորվեց Մեղրի պատմությունը, մշակույթը, տեղանունների մեկնաբանությունը, պատմական հարստանցիալը։ Կարծում եմ, սա կլինի այն նախահիմքը, որը Մեղրին այլևս անհայտ չի լինի հասարակությանը, գոնե այն պարագայում, թե ինչպիսի մշակույթ քութային ժառանգություն նա ունի փոխանցված ավակներից մեր։ Մեր նպատակն էր, որպիսի այս ամբողջը տեղի ունենա հենց Մեղրիում։ Եվ սա պետք է ոչ միայն գիտական շրջանակն է, սա պետք է հատկապես մեղրեցիների համար, հատկապես սյունեցիների համար, իսկ գաղափար նմանատիպ, հա, միջոցառումներ, գիտական քննարկումներ մարզի այլ շրջաններում եւս նույնպես կա։ Հայաստանի տարբեր երկրամասերի նորագույն ժամանակաշրջանը մեզանուն պատշաճ ուսումնասիրված չէ, դերևս նաև հեռավորության պատճառով է մեր երկրի հարավային դարպասն այդ առումով անտեսվել, ընդգծում են կազմակերպիչները։ Դերևս 2 տարի առաջ էր Մեղրիում նման գիտաժողով անցկացնելու գաղափարը ծնվել, այն այսօր Երևանի պետական համալսարանի հետ համատեղ իրականություն դարձրեց Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության և ազգագրության ինստիտուտը, երկիր և մշակույթ համազգային կազմակերպության և հայագիտական ուսումնասիրությունները ֆինանսավորող համահայկական հիմնադրամի օժանդակությամբ։ Բացի մեր ինստիտուտից, հնագիտության և ազգագրության, մասնակցում են նաև Պատմության ինստիտուտը, Արվեստի ինստիտուտը, Արևելագիտության ինստիտուտը, և դա նաև ապահովում է թեմաների բազմազանությունը, որովհետև մենք գիտաժողովին ունենք մի քանի նիստեր, որոնք վերաբերում են հնագիտությանը, պատմագիտությանը, ազգագրությանը, բանագիտությանը, վիմագրագիտությանը, այսինքն կարողացել ենք
ընդգրկել պատմամշակութային ժառանգության բոլոր շերտերը։ Ծրագրերը, որոնք երկիրը մշակույթ կազմակերպությունը իրականացնում է Մեղրու տարածաշրջանում, բերեցին հա նրան, որ հանրագումար լինի, այսպես աշխատաժողով լինի հենց Մեղրիում, կատարված աշխատանքներ ներկայացնելու եւ այլն, կարևորելով Մեղրու տարածաշրջանը, նրա մշակույթը, եւ համագործակցելով Հնագիտության եւ Ազգագրության ինստիտուտի հետ կազմակերպեցինք այս գիտաժողովը։ Ցավալիորեն մեզանուն պատմամշակութային հետազոտություններն ավելի շատ կատարվել են նահանգային, քան գավառային մակարդակում։ Սասունյաց աշխարհի արևիկ գավառին անդրադառնալու շատ լավ առիթ էր, որի ուսումնասիրության նյութը բազմաբովանդակ է ու անսպառ։ Մեղրին ոչ միայն Հայաստանի դարպասն է Արաֆային, այլ ըստ էության աշխարհաքաղաքական դարպաս է, որը ունի նշանակություն տարածաշրջանային, նույնիսկ արտատարածաշրջանային ուժերի համար։ Եվ այս առումով մեղրեցիները, եթե այս դա լավ ընկալեն, ես կարծում եմ դա հնարավորություն կստեղծի, որ հետագայում իսկապես Մեղրին ծառայի մեր ժողովրդի եւ հզորացմանը եւ համախմբմանը։ Խիստ կարևորում եմ այս գիտաժողովի անցկացումը, կրկնում եմ, դա զուտ գիտական չէ միայն, այլ նաեւ գիտաքաղաքական, ինչը որ նաեւ մեզ գիտության ոլորտի աշխատակիցներից օգնում է տեղում անմիջապես այդ տարածաշրջանի հետ ծանոթանալով նաև լիցքավորվել, տեղի բնակչությունից նյութեր, ինֆորմացիա, լրատվություն ստանալ եւ ավելի պատկերավոր դարձնել մեր գիտելիքները տեղալ տարածաշրջանի վերաբերյալ, որտեւ եթե գիտնականը իր գիտելիքը չծառայեցրեց մեր ժողովրդին, մեր գիտությանը եւ ընդհանրապես հանրությանը, ինքը փաստորեն կհնչի որպես ձայն բարբարու անապատի։ Միշտ նման գիտաժողովները խիստ կարևոր են։ Ադրբեջանական քարոշչամեքենան շարունակում է գրպանել բոլոր հարևանների պատմամշակութային ժառանգությունը, ինչին պետք է պատասխանել միայն գիտությամբ, ասում է Պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը, մի քանի օրինակով ներկայացնելով հակառակորդ երկրի երբեմն զավեշտի հասնող պատմական կեղծարարությունները։ Պատմության ինստիտուտը, հավատացեք, մեր գիտական արդյունքի 1/3-ը նվիրում է Արցախի օտար պատմամշակութային ժառանգություն յուրացնելու այդ կեղծարարությանը եւ հայոց ցեղասպանության խնդիրներին։ Այնպես որ այդ իմաստով այդ աշխատանքը տարվում է, պետք է պետական առումով սա ուղղորդել ամեն կերպ, ինչը որ ցավոք սրտի կյանքը ցույց տվեց, որ մենք հավուր պատշաճի չենք արել եւ հիմա պետք է վերանայենք մեր մոտեցումները եւ գաղափարական պայքարում մեր հնարության սահմաններում պետական աջակցությամբ տանենք մինչեւ իր դրամբանական ավարտ։ Մեղրի այս գիտաժողովը հենց այդ նպատակին է ծառայում եւ ես կարող եմ ասել, որ այս Հայաստանի ամենահարավային այս գավառ Հայաստանի Հանրապետության ուղղակի մեզ հոգեպես ամեն ինչով հարստացրեց եւ մենք տեսանք այստեղ հրաշք մարդկանց, տեսանք մարդիկ, որոնք հողին կպած ապրում են եւ մեր հարավային դարպասը հուսալի ձեռքերում է։ Թե նման բարձր մակարդակի միջազգային գիտաժողով եւ աշխատաժողով էլ երբ կկազմակերպեն Մեղրիում, հայտնի չէ, բայց ցանկալի կլիներ, որ մեծ թվով մեղրեցիներ մասնակցեին եզակի այս միջոցառմանը, ինչը թույլ կտար ավելի լավ ճանաչել սեփական երկրամասը։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը շարունակում է կառուցապատման ոլորտում հարկային մարմնի հսկողության ենթակա իրավախախտումներով գործունեություն իրականացնող հարկատուների նկատմամբ անզիջում պայքարը։ Բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու հերթական դեպքը։ ՊԵԿ հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության ոլորտային թիվուտ բաժին օպերատիվ տեղեկությունները են ստացվել, որ Երևան քաղաքի Ազատության պողոտայի համապատասխան հասցեներում ֆիզիկական անձ ԱՀ-ն, հանդիսանալով իրական շահառու, ֆիզիկական անձ ՆԱ-ի անվամբ իրականացրել է կառուցապատման, բազմաբնակարան շենքերի կառուցման և բնակարանների վաճառքի գործունեություն։ Նախնական համաձայնության բնակարանների փաստացի վաճառքի ժամանակ հիմնականում կնքել են բաժնային սեփականության օտարման գործարքների պայմանագրեր։ Այս կերպ պայմաններ են ստեղծվել, որպեսզի ֆիզիկական անձի եկամտային հարկի և սոցիալական վճարի տարեկան հաշվարկումը ծվեն խեղաթուրված տվյալներ և հարկման օբյեկտները թաքցնելու միջոցով չվճարվեն առանձնապես խոշոր չափերով հարկեր։
Տեղեկությունները էին ստացվել նաև, որ հիշալը անձինք, խախտելով անկախի գործառնությունների մասին և Հայաստանի Հանրապետության դրամով գործարքներ կատարելու օրենսդրական պահանջները, կանխիկ եղանակով և արտաժուտով ստանում են բնակարանների գնման կանխավճարները։ Ստացված օպերատիվ տեղեկությունների ստուգման և հարկային մարմին հսկողության լիազորություններ վերապահող իրավական ակտերի պահանջների խախտումների բացահայտման նպատակով իրականացվող անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում հաստատվել էր, որ վերոհիշալ անձինք բնակարանի ենթադրյալ գնորդից այս տարվա նոյեմբերի 13-ին կանխիկ եղանակով և արտարժութով պետք է ստանալ բնակարանի գնման համար 200 000 ԱՄՆ դոլար կանխավճար։ Հետագայում բնակարանի ամբողջ գումարը վճարելու ժամանակ վաճարքի գործարքը որպես բաժնային սեփականության օտարման գործարք կնքելու նպատակով։ Սույն թվականի նոյեմբերի 13-ին համապատասխան հասցեում գտնվող բնակարանի գնման նպատակով կանխիկ եղանակով և արտարժութով գումարը ենթադրյալ գնորդի կողմից վճարելուց հետո հանցակատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվելու հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն են տեղափոխվել քաղաքացիներ ԱՀՆ և ՆԱՆ։ Վերջիններս ենթարկվել են անձնական խոզարկության։ Նկատի ունենալով, որ բացահայտվել է առանձնապես խոշոր չափերով շուրջ 500 միլիոն ՀՀ դրամի հարկեր չվճարելու առերևույթ հանցանքի դեպք, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենկությունների քնության գլխավոր վարչություն, ներկայացնելով նաև կազմված փաստաթղթերը։ Այնտեղ են տեղափոխվել նաև ձերբակալված անձինք։ Հիշալ հանցանքի բացահայտումի ժամեր անց կառուցապատող ՆԱԻ անվան հարկային մարմին է ներկայացվել եկամտային հարկի և սոցիալական վճարի տարեկան հաշվարկ, առաջացնելով շուրջ 500 միլիոն ՀՀ դրամի հարկային պարտավորություններ։ Միաժամանակ վճարվել է շուրջ 250 միլիոն ՀՀ դրամ գումարը։ Հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը կառուցապատման ոլորտում գործունեություն իրականացնողներին և գնորդներին հորդորում է անշարժ գույքի գնման ժամանակ պայմանագրերում բացառապես նշել իրական արժեքները, իսկ վճարման ենթակագումարները ստանալ ՀՀ դրամով և անկանխիկ եղանակով։ Պետական եկամուտների կոմիտեն բոլոր նմանատիպ առատավոր երևույթները բացահայտելու, այդ գործարքները անվավեր ճանաչելու և պատասխանատվության ենթարկելու նպատակով շարունակելու է օգտագործել իր ողջ գործիքակազմը։ Աշտարակի քերեական հետախույզները ստացել էին հիմնավոր տեղեկություն, որ Աշտարակ քաղաքի բնակիչ 55-ամյա մի տղամարդ ապօրինի ձեռք է բերում, պահում և իրացնում թմրանյութ։ Նոյեմբերի 15-ին նա հայտնաբերվեց Կարմիր հողեր կոչվող տարածքում, ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց մեկ կաթուցիչ և կանեփանման զանգվածով 3 փաթեթ։ Տղամարդը հայտնեց, որ հայտնաբերվածը մարիխուանա է, որը պատրաստել ու պահել է իր համար։ Նաև հավելեց, որ նույն զանգվածից մեծ քանակությամբ ունի իր շինությունը։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քերական վարույթ, որի շրջանակներում էլ Կարմիր հողերի տարածքում գտնվող և տղամարդուն պատկանող ապօրինի երկու կառույցներում կատարվեց խուզարկություն։ Ապակե 24 տարաներից 3-ում հայտնաբերվեց թղթե 20 փաթեթ 4-ական գրամ կշռով կանեփանման զանգվածներով, մյուսներում ընդհանուր առմամբ կար 2.5 կիլոգրամ նույն զանգվածից։ 55-ամյա տղամարդը ձերբակալվել ու տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները նոյեմբերի 16-ին ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Նորքի այգիների փողոցի տներից մեկում մի խումբ անձինք իրացման նպատակով աճեցնում են թմրանյութեր, ստեղծել են քիմիական թմրանյութերի լաբորատորիա։ Տեղեկությունն իրացնելու միջոցառմանը մասնակցեցին նաև ոստիկանության Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզներն ու Երևանի վարչության հատուկ նշանակության գումարտակի ծառայողները։ Իրականացվեցին նաև քնչական գործողություններ և նոյեմբերի 17-ին հիշյալ տանը կատարվեց խուզարկություն։ Հայտնաբերվեց պլաստիկ 2 տարա, մեկի մեջ 2, մյուսի մեջ 6 փաթեթ մարիխուանայի նմանվող զանգվածներով, 1 զիպ փաթեթ 12.5 գրամ նույն զանգվածով, կշեռք բյուրեղանման ու բուսական զանգվածների հետքերով, 264 գրամ կրիստալ տեսակի թմրանյութի նմանվող զանգվածով 3 փաթեթ, կանեփի նմանվող 218 բույս, նույն բույսի տերևներով 1 պարկ։ Հայտնաբերվեցին նաև ուլտրամանուշակագույն լույս արձակող, օդխոնավեսնող ու չորացնող սարքեր, պարարտանյութեր մարիխուանայի նմանվող չորացրած զանգվածներ, ընդհանուր մոտ 6 կիլոգրամ ու 600 գրամ քաշով։ Խուզարկվող տարածքի ուսումնասիրությամբ պարզվեց, որ տան բոլոր սենյակներն օգտագործվել են վերեթվարկված նաճեցնելու և մշակելու նպատակով։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ տունը վարձակալել է ազգությամբ հայ 37-ամյա մի տղամարդ և կանեփ նաճեցրել են, թմրանյութեր պատրաստել ու իրացրել են ինքնու 36-ամյա մի օտարեր գրացի։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրանց հայտնաբերելու ուղղությամբ, կազմված փաստաթղթերը փոխանցվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։
Noiembrie 16-ին կոտայքի պարեկները քաղցի գյուղում ծառայություն կատարելիս նկատել են առանց դիմացի համարանիշի Kia Maktish-ի մի մեքենա։ Թերությունը վերացնելու համար պարեկները վարորդին հորդորել են տեղադրել համարանիշը, իսկ երբ վարորդը համարանիշը փնտրում էր մեքենայի սրահում, նրան ստելատեղի տակ պարեկները նկատել են թղթով փաթաթված կասկածելի իր։ 32-ամյա վարորդը հայտնել է, որ փաթեթում ինքնաձիգի փամփուշներ են։ Ապոյնի ռազմամթերք պայելու կասկածանքով հրազդանցի վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է հրազդանի բաժին, որտեղ ներկայացրել է ինքնաձիգի 30 փամփուշտ։ Հաջորդ դեպքում Կոտայքի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները Ջրվեշ համայնքում ծառայություն կատարելիս նկատել են Lada Magnish-ի մի մեքենա, որի վարորդը ամրակապված չէր։ Իրավախախտումն արձանագրելու ընթացքում պարեկները մեքենայի սրայի տեսանելի հատվածում նկատել են զենքի նման ողի։ 30-ամյա հովտաշացի վարորդը հայտնել է, որ այն գազային ատրճանակ է։ Նա ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Կոտայքի բաժին։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության աշտարակի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում ստացվել էին տվյալներ, որ աշտարակ քաղաքի դպրոցներից մեկի նկուղում աճեցնում են սունկ ու վաճառում։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց նոյեմբերի 17-ին, կատարված ստուգման պարզվեց, որ դպրոցի տնօրենի գիտությամբ և թույլտվությամբ նրա որդին ձևափոխել և օգտագործել է դպրոցի գործող ուսումնական մասնաշենքի նկուղը, հարմարեցնելով սնկի աճեցման։ Տեղադրվել է մետաղյա 7 հարթակ, որոնցից 3-ին ամրացվել են սնկի հումքի 76 պարկեր։ Հատուկ պայմաններ ապահովելու համար նկուղում տեղադրվել են օթորակիչներ, անցկացվել է ջրամատակարարման ցանց։ Այս վերջինների համար ապօրինի օգտագործվել են դպրոցի էլեկտրաէներգիան ու ջուրը, էական վնաս պատճառելով պետությանը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները պարզվում են։